Այսպես ասած, սխալները գոնե միակողմանի չեն եղել այդ հարաբերություններում, լավ, ես չեմ ուզում ինչ-որ ուրիշ տեղ գնալ, ու այստեղ պետք է իհարկե վերանայել, պետք է խոսալ, պետք է անկեղծ լինել բոլորի հետ, բայց երբ որ ինչ-որ համագործակցություն արվում է մեկի դեմ, սա շատ լուրջ ուրիշ բաներով աղի, գիտեք, նեղացած կնոջ բանը չպետք է լինել, որ ամուսինը դավաճանում է, ինքն էլ դրա դիմաց գնում դավաճանում է, բայց դրանից ոչի բան չի շահում, ուղղակի դառնում է փչացած կներեք էլ ժողովրդի լեզու ասած։ Անկեղծորեն, այս վերջի կտորը տենց բան, ձեր ասած վերջի, ասելիքից վերջի կտորը, ձեր ասած վերջի կտորից առաջացավ, չէի ուզի, բայց անկեղծորեն ցավում եմ, որ մեր կարգավիճակը տենց եք տեսնում և մեզ դավաճանվող կնոջն եք նմանեց։